Հայաստանի Հանրապետության 2023 թվականի պետական բյուջեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում վերաբաշխում եւ փոփոխություններ Հայաստանի Հանրապետության կառավարության 2022 թվականի դեկտեմբերի 29-ի համար 2111-ն որոշման մեջ փոփոխություններ ու լրացումներ կատարելու մասին հարցը։ Զեկուցող ներքին գործերի նախարար Վահե Ղազարյան, համեցեք պարոն Ղազարյան։ Շնորհակալություն, մեծարգող պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության 2023 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում եւ փոփոխություններ Հայաստանի Հանրապետության կառավարության 2022 թվականի դեկտեմբերի 29-ի թիվ 2111-ն որոշման մեջ փոփոխություններ ու լրացումներ կատարելու մասին ՀՀ կառավարության որոշման նախագիծը նախատեսվել է հիմնականում ներքին գործերի նախարարության ոստիկանության պարեկային ծառայության եւ դրա կազմում ձևավորող ջրային պարեկային ծառայության ստորաբաժանման գործնեության նյութատեխնիկական ապահովման, ինչպես նաև ներքին գործերի նախարարության ոստիկանության կարիքների համար ֆինանսական միջոցների վերաբաշխում կատարելու նպատակով։ Հարգելի գործընկերներ, հիշեցնեմ, որ ջրային պարեկային ստորաբաժանման ստեղծման նպատակը Սևանա լճում եւ լճի ավազանում իրավախախտումների դեմ պայքարի արդյունավետության բարձրացումն է, որն իր բնույթով նոր ձեռագիր կապահովի բոլոր առումներով անվտանգ եւ ապահով Սևանա լիճ ունենալու տեսլականի իրացման հարցում։ Ջրային պարեկային ստորաբաժանման ձևավորման կապակցությամբ մեր կողմից նախատեսվել է միջոցառումների հետեւյալ հաջորդականությունը. համապատասխան օրենսդրական բազայի ձևավորում, ջրային պարեկային ստորաբաժանման գործունեության ապահովման նպատակով ֆինանսական միջոցների հատկացում եւ անհրաժեշտ նյութատեխնիկական միջոցների ձեռքբերում, համապատասխան վերապատրաստման դասընթացների կազմակերպում, նոր ձևավորող ջրային պարեկային ստորաբաժանումը արեստավար ծառայողներով համալրելու նպատակով, համապատասխան օրենսդրական բազան արդեն ձևավորվել է, իսկ վերապատրաստման դասընթացները նախատեսվում է կազմակերպել 2023 թվականի սեպտեմբերից, որոնք նախնական տևելու են 10 շաբաթ։ Ուստի անհրաժեշտություն է առաջացել ջրային պարեկային ծառայության ստորաբաժանման գործնեության նյութատեխնիկական ապահովման նպատակով լուծելու ֆինանսավորման խնդիրը։ Տեղեկացնեմ, որ սույն որոշման ընդունման արդյունքում անհրաժեշտ նյութատեխնիկական միջոցներով հագեցված ջրային պարեկային ծառայության ստորաբաժանումը ծառայությունը իրականացնելու թվով 4 շողակաթ հանրային, Արծվանիստ, Գեղամա լողապ եւ Թերակղզի հանրային հենակետերում նախատեսվում է ծառայությունը իրականացնել նաեւ դրոններով։ Հատկանշական է նաեւ, որ նախագծի ընդունման արդյունքում կբավարարվեն նաև Հանրապետության վերջին 4 մազերում պարեկային ծառայության ներդրման համար անհրաժեշտ որոշ կարիքները, հատկապես շենքային պայմանները, ընդ որում նախագծով նախատեսվում է կատարել միայն ֆինանսական միջոցների վերաբաշխում եւ համապատասխան ապրանքներ, աշխատանքները եւ ծառայությունները ձեռք կբերեն ներքին գործերի նախարարության ոստիկանության մնացորդային գումարների հաշվին։ Նախագիծը համաձայնեցված է շահագրգռի մարմինների հետ, խնդրում եմ հանրություն տալ։ Շնորհակալություն, պարոն Ղազարյան, հարգելի գործընկերներ, սա հերթական փուլն է ջրային ծառայության, պարեկային ոստիկանության եւ ընդհանրապես Հանրապետությունում պարեկային ոստիկանության ներդրման աշխատանքները ավարտելու։ Նախ Սևանա լճում մենք մեր ծառայությունները ուժեղացնելու անհրաժեշտություն ունենք եւ ջրային ոստիկանությունը գործելու է հետեւյալ տրամաբանությամբ, ինչ որ իմաստով մենք ներդնելու ենք կոմբինացված ծառայություն, ոստիկանության, փրկարար ծառայության եւ Սևան ազգային պարկի համագործակցությամբ։ Այստեղ մենք մի քանի խնդիր ենք լուծել, ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ այս տարի մասնավորապես հանրային լողափներում 2 ջրահեղձության դեպք ենք ունեցել եւ ներքին գործերի նախարարի կողմից նշանակված է նաեւ ծառայողական քննություն հասկանալու համար, թե ինչու ենք հատկապես, որովհետեւ տրամաբանությունն այն է, որ գոնե հանրային լողափներում մենք ջրահեղձության դեպքերից պիտի կարողանանք խոսապել, բայց ընդհանուր առմամբ ակնհայտ է, որ մենք ծառայությունները ուժեղացնելու անհրաժեշտություն ունենք։ Հաջորդը հենց Սևանա լճի լճում պարեկային ծառայություն իրականացնելու անհրաժեշտությունը
Sevana Lăcium, eacam popocțiuneri pitiberi, nahuzume masel vor parecain țaraiuțan, gerain țaraiuțan, nerdrumă, nșana cume, vor naev, Sevana Lăcium, orinac, gerain transporta în miciosneri, ierteve cu cean carchi, het hahtman, arzana grociuneri, caruenzeu, cazmăvel, naev. Alcoholi octagorțat, cioctagorțat, linelu, stugumner, care au în Irakan astfel, mengnaev, nahate sumeng, vor bați taser cu had, mod ieri cu tasna canis cu teren cu nenalu, se va nivela. Așa că vor zerg bervognere, e vlerați oțici. Pam varcea pe dureme, zerg în berelu, ierg de ganu scuter utad, e vierg de ganu scuter ciosat. Բայց նաև այս պայդրությամբ ունենք, չէ՞, որոշակի տեխնիկական միջոցներ Սևան Լճում եւ մոտորանավակներ եւ ոստիկանությունը եւ փրկարարծառայությունը։ Այո, եւ մենք նաև նախատեսում ենք պետական բյուջեի միջոցներով եւ միջազգային գործընկերների աջակցությամբ 8 հատ ներողություն, 4 հատ նավ ձեռք բերել, նավակ, մոտորանավակներ 8 մետր երկարությամբ, որոնք տարին 12 ամիս մոտ 10 մետր երկարությամբ 10 մետր երկարությամբ ովքեր որոնք շուրջ տարիա ծառայություն կիրականացնեն Սևանա Լճում։ Ինչ հասա նշանակում։ Սա նշանակում է, որ Սևանա Լճում ձկան որսը օրենքով սահմանվածից դուրս գործնականում լինելու է անհնար։ Եվ բայց մյուս կողմից ուզում եմ նաև հիշեցնել, որ մենք նաև որոշակի ընթացակարգեր ենք սահմանել, թե ինչպես պետք է իրականացվի որսը Սևանա Լճից, և հիմի այսօրվանից մեր ոստիկանությունը, մարզպետարանը, շրջակա միջավայրի նախարարությունը պետք է ակտիվ շփումներ իրականացնեն ձկնորսությամբ զբաղվող մեր հայրենակիցների հետ, որպեսզի ներկայացնեն, թե ինչ է տեղի ունենալու։ Իհարկե, այստեղ մենք մի ուրիշ պրոբլեմ ունենք, խոսքը Սևանի ձկնապաշարների գնահատման հետ կապված պրոբլեմներն է, որովհետև եթե մենք ելնենք մինչև այժմ ունեցած մեր գնահատականներից, գործնականում այսօր Սևանա Լճում մասնավորապես սիգձուկ պետք է ընդհանրապես չլիներ, որովհետև այդ պաշարները վաղուց սպառված պետք է լինեին, և նաև այս է պատճառը, որ մենք միջազգային փորձագետներ ենք հրավիրել գնահատում իրականացնելու համար, նրանք դաշտային կամ ջրային աշխատանքները ավարտել են։ Պարոն Սիմիձյան, երբ են խոստացել մեզ տան գնահատականը։ Պարոն վարչապետ, սպասում ենք, որ սեպտեմբերին տվյալները կլինեն։ Այսինքն, երբ որ մենք օբյեկտիվ գնահատական կունենանք ձկնապաշարների Սևանա Լճի ժամանակ, նաև տարեկան քվոտաները կսահմանենք, նաև իհարկե Սևանա Լճի ռազմավարական նշանակությունը մասին խոսելը ավելորդ է, բայց մենք Սևանում լրջագույն պրոբլեմներ ունենք, և իհեճուկս նրա, որ մենք մի նախորդ տարի, թե նախանցած տարի հասել ենք շատ բարձր նիշի Սևանա Լճի, բայց հետագայում օբյեկտիվ և սուբյեկտիվ հանգամանքների բերումով Սևանա Լճի մակարդակը այսօր բավականին ցածր է, և մենք Սևանա պետք է դարձնենք առաջնահերթություն, և Սևանա Լճի մակարդակի բարձրացումը մեզ համար պետք է դառնա առաջնահերթություն։ Նաև շատ կարևոր են գծել, որ այս փաթեթով մենք ըստ էության ապահովում ենք հանրապետության ամբողջ տարածքում բարեկային ոստիկանության ներդրման աշխատանքները, և վերջին 4 մարզերում, որտեղ չկա բարեկային ոստիկանություն, խոսքը Սյունիքի, Վայոցձորի, Արարատի և Արմավիրի մարզերի մասին է, մենք պլանավորում ենք հոկտեմբերին արդեն ներդնել բարեկային ծառայությունը, և ամեն ինչ կարծես թե ընթանում է ըստ պլանի, և մենք ամեն ինչ կհասնենք ժամանակին իրականացնել, բայց դրանով աշխատանքը ավարտած չենք համարի, արդեն հաջորդ փուլում մեզ համար առաջնային խնդիր է լինելու բարեկային ոստիկանությունում մասնավորապես կանանց ներգրավվածության աստիճանը բարձրացնելը, և այսօր արդեն ընդունելության դիմումներն են ընդունվել, և անմիջապես հոկտեմբերին 4 մարզերում բարեկային ծառայություն հիմնադրելու պահից կսկսվի
nor usumnakan procese vor teh nergravat suțiune canans că ni mod iothanasu nu sunt tocos. Vor pezi nae men canans nergravat ce nastice ne barțasnec. Hai să arumov uzumem urahuțeam pentru gățel vor hamașharain. Տնտեսական ֆորումի կողմից հրապարակվող գլոբալ գենդերային ճեղքվածք զեկույցը, որը չափում է եւ գնահատում է տվյալ պետությունում գենդերային հավասարությունը 4 հիմնական ոլորտներում՝ տնտեսական մասնակցություն եւ հնարավորություն, կրթական ցենզ, առողջապահություն, քաղաքական ներգրավվածություն, ուրեմն 2022 թվականը ամփոփող զեկույցում Հայաստանը 146 երկրների շարքում զբաղեցրել է 61-րդ տեղը, ինչ նշանակում է, որ նախորդ տարվա զեկույցի համեմատ մեր երկիրը դիրքերը բարելավել է միանգամից 28 հորիզոնականով։ Սա կարծում եմ բավականին լավ ցուցանիշ է։ Իհարկե ցուցանիշի բացվածքներում կան բավականին մտահոգիչ տվյալներ, որոնցով մենք զբաղվել ենք եւ կշարունակենք զբաղվել, բայց կարծում եմ ինչու է բարեկային ոստիկանությունը այս առումով շատ կարեւոր, որովհետև դա մի պետական գործառույթ է, որ վիզուալ տեսանելի է։ Սա շատ կարևոր հանգամանք է։ Մնացած ոչ բոլոր ոլորտներում է, որ կանանց նման ներգրավվածությունը երևում է բոլորին ամեն օր, եւ բարեկային ոստիկանությունը այս առումով կարծում եմ ինչ որտեղ պետք է կանանց ներգրավվածության մեծացման, այսպես ասած, ավանգարդ լինի, որպեսզի վիզուալ տեսանելի լինի, որպեսզի որ կանայք լիարժեք ներգրաված են եւ իրականացնում են պետական այդ թվում անվտանգային գործառույթներ։ Ես ճիշտ հասկացա, որ ասացի, որ Սևանում նաեւ դրոններով են ծառայություն իրականացնում անօթաչու թռչող սարքերը։ Ճիշտ է, այդպես, պարոն վարչապետ, թույլ տվեք ավելացնեմ նաեւ, որ пассив սեզոնի ժամանակ ջրային բարեկային ստորաբաժանը նաեւ ծառայությունը իրականացելու Սևանի ամբողջ ավազանով եւ մոտակա բնակավայրերում։ Դրա հետ կապված մենք ձեռք ենք բերում նաեւ փոքր բեռնատարներ, պիկապներ, որպեսզի ծառայությունը իրականացնեն пассив սեզոնին։ Այո։ Այսինքն այն ժամանակ, երբ որ հենց ջրի վրա ծառայությունը ծառաբեռնվածությունը կթուլանա, ծառայությունը կիրականացվի ապամերձ տարածքներում արդեն կոնկրետ խնդիրների, առաջադրված խնդիրների շրջանակներ։ Այո։ Շատ լավ հարցեր, դիտարկումներ այս առումով չկա, նստայդեմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկվում է հարց համար 43-ը, գույք հետ վերցնելու, ամրացնելու, գույքի ներդրելու